ես այդ անկեղծ լինել։ Ինչի՞ չէ, ու՞մ այդ հարցերը։ Հիմա ես ինձ մասին որ կարծիք հայտեմ, պետք է ասեմ։ Դուք դրա մասին ակնարկեցիք։ Երբ։ Նույն, որ ասեցիք կոմպլեքսավորվում են մեկը։ Ես իմ կարծիքն եմ ասել։ Ես ասում եք, ինչու՞ չքվեարկեցին, ես էլ ասում եմ ինչու, իմ կարծիքով։ Կարող արդյոք ծրագրի քվեարկությունը հայկական հարբած պատգամավորն են իսկին բերվան էին ենթարկում, նկատեցիք դա։ Արամայիս Գրիգորյանի։ Չէ, հարբած չեն։ Միտքը խմած է։ Ես չեմ տեսել։ Միտքը խմած է։ Ես չեմ տեսել։ Ասիկան հայկականները հարբած կողամ են իստեին մասը։ Ես լարված լսում էի պատգամավորների քննադատությունները, առաջարկները։ Նկատել եք դա։ Նկատել եք։ Պարոն Աբրամյան, այնուամենայնիվ պարտադիրի եւ պարտադրվածի տարբերությունը որն է։ Ես հաջողություն ցանկանալ մեր կառավարության ծրագիրը հաստատվել է, մենք պետք է ձեռնամուխ լինենք մեր խոստումների իրականացմանը եւ ես անպայման առաջկայում ձեզ խոստանում եմ հանդիպել ձեզ զրուցել երկար։ Պարոն Աբրամյան, ինչ այդ գործարարներին տված ձեզ ժամկետի մեջ գործարարները կտեղավորվեն եւ չեք կարծում որ ես ժամկետ չեմ տվել, ես առաջարկել եմ որ մենք մի աշխատենք եւ փորձենք մեր երկրի արժեք ծառայած խնդիրները լուծում տալ։ Ես էլ իրենց օգնելու եմ, աջակցելու եմ։ Եվ իմ խնդիրն է, որ իրենք օրենքի շրջանակներում աշխատեն։ Արդեն մի քանի անգամ նույնը բան ասում եմ, մի քիչ երբ գեղեցիկ է չնայում։ Գիտեք ինչ, ժող մի րոպե ավարտենք էլի, հանրությունը չի հավատում, որ կլինեն արդյունքներ եւ եթե ինքնակամ դուրս չգաս։ Դուք հանրության առնիս ինչու եք խոսում։ Ես շփվում եմ մարդկանց հետ, պարոն։ Գիտեք ես չեմ շփվում։ Երթուղային։ Գոնե ասեք հանրության մի մասը, ասեք հանրությունը ձեզ չի վստահում։ Դե մեր շրջապատը։ Ես հավատում եմ, որ վստահելու է եւ ես ՀՀԿ-ական գործարար պատգամավորը խմբակցությունից դուրս եկավ ձեր ծրագրին կողմ քվեարկելու համար նեն եւ Հեղինեվիշանն ասաց, որ պաստոյն սա ապացուցում է, որ դուք գործարարների վրա ճնշումներ եք կանացել։ Եվ ՕԵԿ-ը մի տեսակ ձեզ չի սիրում, բան ապրանք։ Բայց իմ հետ հարցը սուղեք ինչու՞ չեն սիրում։ Կարող է պատճառը դուք մեզ ասեք։ Դե գուցե ես պատճառ չեմ տեսնի։ Բան ապրանք, ճնշումներ գործադրվել են, նման ակնարկ եղավ, որ դուք չեք զգում այս կար ժամկետում դա իմ ձեռագիրի չի, որից որևէ մեկի վրա ճնշում գործադրեմ։ Կարող են խնդրել, համոզել, առաջարկել, հորդորել, որինչ անեմ, որ քվեարկեն։ Ոչ, քվեարկի կողմից։ Ով։ Կարեն Բոթոյանը։ Ոչ, ինքը ինձ մոտեցել է, ազնվորեն ասեմ, որ ինքը ասել է, որ առաջարկել են ինձ, որ դուրս գամ, եթե ես քվեարկությանը մասնակցել եմ։ Պարոն Աբրամյան, այսօր Դավիթ Հարությունյանի հետ էլ խոսում, նույն հարցուն եմ ձեզ ուղղել։ Պարտադիր կուտակայինը Պարտադիր է, որ Դավիթին ինչ ուղղել ես Հարությունին, ինձ էլ ուղղես։ Չէ, որտեղ ձեր տեսակը տկար է։ Ես ձեզ հաջողություն եմ ասում։ Պարոն Աբրամյան, Այո։ Ոչ թե կարծում, այլ վստահ եմ։ Պարոն Աբրամյան, բյուջեն լսնելու խնդիր չէ, խոստացել ապահովել, ինչի հաշվին եք դա խոստացել։ Միջին 5%։ Միջին է, նախորդը միջին։ Մեր բոլորի հաշվին։ Բայց նվազագույնն եք ասում։ Մեր բոլորի հաշվին։ Պարոն Աբրամյան, ինչի հաշվին։ Հարցը տալիս եք, պատասխանը չեք ակնկալում, չեք էլ լսում։ Իսկ Տիգրան Սարգսյանը համաձայնվել է վարչապետների ակումբում ներգրավվել։ Չեմ հարցրել։ Դու կարծիքով կհամաձայնվի։ Կառավարությունը դեռ լավ բան եմ ասել։ Լավ բան եմ ասել, ինչու՞ չէ։ Լավ, մի բան ասեմ ձեզ։ Հիմա մեր վարչապետների նախկին, ներկայի վարչապետի, մեր քաղաքական ուժերի ցանկությունը ի՞նչն է։ Որ մեր երկրի համար մի լավ բան անի, երկիրը զարգանա, ժողովուրդը չարտագաղթի, նորմալ ապրի։ Դե կա ժամանակի ընթացքում ես ամեն ինչ կանեմ, որ դուս գա ճշտամանքը։ Պարոն Աբրամյան, տարօրինակ չէ, որ Բաքրաճյանը Պարոն Աբրամյան կառավարությունը ձեռքի անցկել, բայց Արդանը զուլվում է Միկոյանի։ Հա, ես կողմից։ Այդ կողմից։ Ո՞նց է ապա ապորինչան անարցալության փաստերը։ Այս սպիտակ սարոշկեն չեմ կարեմ ապացուցեմ, որ սպիտակ է։ Ինչ, որ ո՞նց։ Դատախազության հետ է կապված, դատական մարմինների, քննչական մարմինների։ Մենք գրավոր գրեք ուղարկեք։ Ես գրել եմ արդեն քանի անգամ ուղարկել եմ, հիշում եք, եկա Դավիթ Հարությունյանի։ Մի հատ բանալի դեպք խնդրում եմ։ Լսի, հա, լսի։ Խնդրում եմ։ Մի հատ, բայց որ փաստաթուղ տակ լավ։ Ես այնպեսի փաստաթղթեր կբերեմ, որ քար կճակի, չեն լսում, չեն ընդունում։ Կոստանյանի հետ չեմ կարող հանդիպել։ Ես խնդրում եմ դատախազը ձեզ կընդունի։ Խնդրում եմ, աղաչում եմ։ Լավ, մի րոպե, պայմանավորվում եք, որ ես խնդրում եմ դատախազը ձեզ ընդունում եք, դուք բավարարվում եք։ Դատախազը ընդունում է ինձ լսումը, բավարարված եմ։ Ու միջոցով։ Այ համարը մի հատ տվեք, ուրա, համարը դուր որ զանգի պայմանավորվի ժամը գնացնում։ Хорошо, դեռ։ Հիմա դուք համազգանու դերախոսը դուք զանգի չգնա։ Շնորհակալություն, պարոն Աբրամյան, Աստված ձեզ 077 Այն ինչ որ կատարվել էին Word-ու հետ, դա չգիտեմ ոնց կարելի է կոչել արդարադատություն։
շագերտների մեջ ին որդուն անօրինական դատապարտել են, իրական հանցագործները մնացել են դուրս, դատախազը, որը ներկայացնում է կալանավարերի նկատմամբ օրինականություն իրականացնող վարչության պետ Վարդան Ավետիսյանը, աշտարակի շրջանի դատավոր Սուրեն Մնոյանը, քննիչ Արսեն Վարդանյանի աշտարակի շրջանի, նրանց հանցավոր գործունեության հետևանքով անմեղ մարդը դատապարտվել է, իրական հանցագործները մնացել են անպատիժ, որոնք մինչև 2013 թվականը շարունակել են նույն հանցագործությունը։ Ես ունեմ ծանրակշիռ փաստեր, որ նրանց կատարած հանցագործությունները, ես ունեմ ծանրակշիռ փաստեր, որ իմ որդին ոչինչ չի արել, իրենց իսկ կողմից ձեռբերված ապացույցների հիման վրա։ Իմ տղան, որ մեղադրվում է թմբրանյութի ինչ-որ տեղափոխման համար, սակայն նմանատիպ բան չի եղել, նա ազատազրկված չի, նա ազատվել է, վերաքննիչ դատարանը 2 տարի հետո, վերաքննիչ դատարանը այդ հոդվածը փոխել է, 266 հոդվածի երկրորդ մասը փոխել է 268-ով, դեռ չեն ընդունել, որ իմ երեխան անմեղ է, ոչ մի հանցան չի կատարել, փոխել են, տվել են 9 ամիս, այսինքն երեխան 2 տարի 9 ամիս անմեղ տեղը պատիժ է գրել, 2 տարի 9 ամիս հետո նորանանք բանենար ընդունել է, որ ինչ եք պահանջում։ Ես պահանջում եմ, որպեսի կաշառակեր դատախազ Վարդան Ավետիսյանը, աշտարակի շրջանի դատարանի նախագահ Սուրեն Մնոյանը, քննիչ Վարդան Արսեն Վարդանյանը պատասխան տան օրենքի առաջ, եւ որպեսի իմ տղան քննություն կատարվի, իմ երեխան արդարացվի, իմ երեխան անմեղ է։ Հետո մի բան կասեմ ձեզ, այդ դատավարության ընթացքում մի դատախազ դատապարտվել է, դատապարտ Խաչատրյան, Լեռնիկ Խաչատրյանը, որը դատապարտվել է հենց ազգային անվտանգության կոմիտեի ձերբակալվի, դատապարտվել է 5 տարի 6 ամսով։ Ես ավելի մանրակրկիտ փաստեր ունեմ, հասկանում եք, ուղղակի լսել է ինձ պետք։ Ես դրա համար դիմեցի վարչապետին, խնդրեցի, որ ինձ օգնի, ես հանդիպեմ գլխավոր դատ